հիշում եք, չէ, այդ բանը, խոսակցությունը քաղաքացին դու գանկի մատերիալա, թե դու գանկի մատերիալ չի։ Մենք այդ հարցը լուծելու համար ներդնեցինք բալային համակարգը, որը ինչու՞ է այս բանավեճի էությունը կամ հարցի էությունը։ Նախկինում մենք ինչ համակարգ ունեինք։ Ասում ենք, միջև 500 000 դրամ տուգանք ունեին մարդիկ, կարող էին, կար սահմանված տուգանքների չափերն են, մենք իջեցրինք իմիջելուց։ Համակարգը ոնց էր, ասում են, խնդիր չունես, կարաս 100 քշես, 300, 400, 500, փողոտ վճարի շառնակի նույն ձևով վարել, փողոտ վճարի շառնակի նույն ձևով վարել։ Այսինքն մեր քաղաքականությունը կամ եղած քաղաքականությունը խրախուսում էր քաղաքացուն, որի թե դու հնարավորություն ունես գրպանդ ներումա, ինչքան ուզում ես խախտում արա, ոչ մի խնդիր չունես, վտանգավոր, անվտանգ, տրամաբանված, անտրամաբանական, ինչ ուզում ես արա, վճարի գնա քո ճանապարով։ Մենք եւ այս համակարգը մենք անվանում էինք, որ ըստ էության, ինչ ենք ասում քաղաքացին տուգանքի մատերիալա, որտեղ պետությունն ասում է, ի՞նչ լավ գործ ես անում, խախտում արա պետական պետությունը եկամուտներ բեր, խախտում արա եկամ ու ոչ միայն պետությանը։ Ուզում եմ հիշեցնեմ, որ հանրային security dream ընկերությունը կար իր հայտնի կապերով, որը մենք ամբողջությամբ հիմա դարձել ենք պետական գործառույթ եւ պետական ոչ առևտրային կազմակերպություն է, եթե չեմ սխալվում։ Հիմա այսինքն հիմա մենք ասում, մարդը չի կարա էլ տենցան վարվի, որովհետև 1, 2, 3 այդ տուգանքի բալերը կկուտակվեն եւ ինքը կզրկվի մեքենա վարելու հնարավորությունից։ Իսկ եթե զրկված վիճակում վարի մեքենա, դրա համար կարծեմ քրեական պատասխանատվություն է նախատեսված։ Հիմա ձեր ասածի մեջ ես անկեղծ ասած բան չեմ տեսնում, մտավախություն չեմ տեսնում, որովհետև ինքը, հա, կարող է մի քիչ պակաս վճարի, այդ խնայած, եթե շարունակի տենց կզրկվի, ոչինչ, այդ խնայած միջոցներն է, թող դնի գնա ավտոքշել սովորի, ինչ նա խանգարում դա։ Այսինքն ես դեմ մեծ ռիսկ չեմ տեսնում, մենք չենք խրախուսում կարգազանցություն ըստ էության, մենք խրախուսում ենք թվայնացումը, որովհետև երբ որ քաղաքացին գրանցում է եւ մենք էլ ասում ենք, հարգելի քաղաքացի, գրանցեցիք, շատ լավ է, 30% զեղչը ստացար, շատ լավ է, հիմա պետությունը ինչքան ծանուցում ունի քեզ, այս հասցեով է ուղարկելու, այսինքն պետությունը այդ ճանապարհ միլիարդներ է խնայելու եւ արդյունքում ավելի շատ գումար է խնայելու պետությունը, քան զեղչը անում քաղաքացուն։ Այսինքն ստեղ պետությունն ու մասնավորը իրար հետ թվայնացման պրոցեսի մեջ որոշակի ներդրում են անում, իսկ թվում է շատ տրամաբանական բան է։ Այսինքն ես ձեր ասածը հասկանում եմ, բայց իմ կարծիքով մեր այսօրվա համակարգերով զեղչը չի խրախուսում հաջորդ խախտումը նույնպես անել։ Այսինքն բան, դա տենց բան կա, եւ եթե համարենք, որ ոմանք հաճույք են ստանում այդ բանից, խախտում անելուց եւ արտոնյալ զգալուց, հա, փողը տալիս է խախտում անում, փողը տալիս է խախտում, հիմա չի կարա այդպես անի։ Իմ կարծիքով շատ նորմալ է եւ ըստ էության մենք սրանով արձանագրում ենք, որի համար կարող է քննադատություն էլ հնչի, բայց այդ բեռը, ֆինանսական զուտ բեռը մենք իջեցնելու հնարավորություն ենք տալիս, բայց մյուս կողմից բալային համակարգով մենք կարգապահությունը ավելացնելու բան ենք, մեխանիզմ ենք ստեղծում։ Այսպիսով արձանագրում ենք, որ քաղաքացին մեզ համար տուգանքի մատերիալ չի, եւ երկրորդը, մենք իրա խախտումը չենք խրախուսում, բայց եթե ինքը շարունակում է խախտում անել, մենք իրան ասում ենք, դու Հայաստանի ճանապարհներով ավտոմեքենա պետքա չվարես, մեր բալային համակարգը գործում է, չէ՞։ Եվ էլ չեմ ասում, որ մենք իմիջայլոց էտելա թվայնացման հարց, բայց սա արդեն կոնկրետ ներքին գործերի նախարարության գործառույթա, այդ բջջային հավելվածներով երբ որ նկարահանելու այդ հնարավորությունները կան, որ քաղաքացիներն էլ իրանց հերթին բան անեն, խախտում արձանագրեն, ինչ եմ ժպտում, որովհետև ճիշտն ասած ես այդ ներբեռնել եմ այդ ծրագիրը, բայց չեմ հասրել դեռ որևէ մեկի խախտումը նկարել եւ ներքին գործերի նախարարության ուղարկել։ Ինձ թվում է տրամաբանական է, բայց էլ եմ ասում, քանի որ այս գաղափարները առավոտյան քննարկման արդյունքում գեներացվեցին,
քվեարկության չդնեմ, մի հատ էլ նորից նայենք, համոզվենք, որ ամեն ճիշտ ենք անում, նոր առաջ գնանք, համեցեք։ Հա, պան վարչապետ, մի հատ էլ երևի շրջանառենք, որովհետև այդ ծանուցումների մասը այնուամենայնիվ դրամաբանությունը, որ դուք ասում եք, շատ հասկանալի է, բայց խնդիրը տենց պարզ չի, այլ ծանուցումների մասին է խոսքը։ Այս դեպքում մոտիվացիոն համակարգերի պարագայում դա աշխատելու է, ես վստահ եմ արդյունավետ, բայց այլ ծանուցումները, որոնք այդ մոտիվացիոն համակարգ չեն պարունակում դիսկոնտների, իրանք էլի կարող է պրոբլեմատիկ լինի, մի հատ էլ մտածենք, որովհետև մեր մոտ այդ էլեկտրոնային ծանուցման խնդիրը ոչ թե հասցե ունենալ չունենալն, այլ ապացուցել, որ այդ հասցեին եկած տեղեկատվությունը ծանոթացել է անձը, այսինքն կոպիտ ասած բացել է, թե չի բացել այդ մեյլը։ Կարծում եմ լուծվում է, որովհետև եթե մարդ օրինակ մի հատ ծանուցում է ստացել ու ինքը չի ծանուցվել, և դրանից 5 րոպե առաջ և 5 րոպե հետո ստացած երթևեկության կանոնների խախտումները գնացելա, արագ մուծելա, որ զեղչը ստանա, դա ապացույց է, որ մարդը այդ իրա էլեկտրոնային փոստն է, հիմա իրա խնդիրն է, թող մի քիչ ավելի ուշադիր նայի, և թվայնացնում ենք մենք, չէ, այս թվայնացման պրոցեսի մեջ մենք այսպիսով մեր քաղաքացիների քանի տոկոսն է մեքենա վարում, երևի ինչ-որ մի մեծ տոկոսը, չափազ քաղաքացիների, ինչ-որ մի մեծ տոկոսը, մենք այսպես կգեներացնենք էլեկտրոնային հասցեների բանկ, և դրա հասանելիությունը պետական բոլոր մարմիններին արդեն նույնականացված տվյալներով, հետագայ մեր բաներով, մեխանիզմներով այդ բանկը կստեղծենք, և թվային ծանուցումները կանենք, որ այդ բանին պարկերով մակուլատուրա ստեից ընդեր տանելու պետական գործառույթը ի վերջո 21-րդ դարն ամոթը։ Մենք միլիարդներ ենք ծախսում թուղթ պրինտանելու, և այդ պրինտարած թուղթը տանել մարդկանց հասցնելու կամ դռների արանքները մտցնելու համար, որը բացարձակապես 21-րդ դարի գործառույթ չի։ Ամեն դեպս քննարկենք եւ այդ տրամաբանությամբ էլեկտրոնային փոստում, էլեկտրոնային բան շտեմարանում բոլոր մեյլերը չի, որ մարդ կարդում է, էլ կամ հիպոթետիկ կարող է ստաց, բայց մի հատ մտածենք, որովհետեւ այդ դեպքում մեր մոտ համակարգը նենց է, հույսով եմ, աշխատելու, որ ընդեղ ուղղակի դա ոչ թե ինբոքսի սկզբունքով աշխատում, այլ բաց գալիս է աչքի առաջ ծանուցվող իրավաբանական անձ։ Այս դեպքում մի հատ էլ մտածենք, եթե հիմա որը մեկը տվյալ ունի, մենք ծանուցումների համար տարեկան պետական բյուջեից ինչքան գումար ենք ծախսում։ 3 միլիարդ մենակ պետական հաստատություններին է հատկացվում, որոնք որ Հայփոստի ծառայություններից օգտվում են։ Ամենամեծ կտորը դատարանն է, երկրորդը ՃՈ-ն է, ու արդեն մնացածը բաշխում է 1 միլիարդը բոլոր գերատեսչություններում։ Okay, 3 միլիարդ մենք թուղթ ուղարկելու վրա ամեն տարի գումար ենք ծախսում, և կարծում եմ, որ հարցը, որի շուրջ կարելի է մտածել, եկեք համեն դեպս նորից նայենք նախագիծը, և գանգ լուծումների